Հրապարակման դատարկիր Հանգայաստանի Հանրապետության 04-07-14 թվական քաղաքի ջերմ, Ամշի մարզի ընդհանուր իրավասյան առաջին ուզենք դատարանը, նախագահությամբ դատավոր Զաքինյանի, Խաչվարությամբ Սարգսյանի և Մելքոնյանի, մեղադրողներ Զաքարյանի և Անտոնյանի, դժողի իրավահաջորդ Ստեփանյանի, դժողի իրավահաջորդի ներկայացուցիչ Սարգսյանի, պաշտպաններ Սարգսյանի և Գևորգյանի, դրոմբաց դատական իսկում, քննելով քրեական գործից մեղադրանքի Դավիթ Ռաֆայելի Խաչատրյանի, ծնված 12-05-54 թվական Երևան քաղաքի մասնության հայ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, առողջ զինապարտ միջնակարգ կրթության բանբուրի խնամքի ոչ-ոք նախկին ներկայացված Ծառայում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության 27-28-08 մասում որպես ԿՍ 19 ՀԴՆ-ի երրորդ ՀՄ-ի երկրորդ հրամանոթի հրամանատար, շարքային զինվորական կոչումը բնակության վայրը քաղաք Երևան, Տիգրան Թանգյանի շենք բնակարան 72-ը, Կալանքի տակի 15-05-12 թվականից։ Մեղադրում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենքի գրքի 104 հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետո և քրեական օրենքի գրքի 102 հոդվածի 1-ին մասով նախատեսված հանցագործությունների կատարման մեջ։ Ելնելով վերոգրյալից և ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենքի գրքի 357-375 հոդվածներ դատարան միջոցով։ Դավիթ Ռաֆայելի Խաչատրյանի մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենքի գրքի 104 հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետո և 112 հոդվածի 1-ին մասով։ Քրեական օրենքի գրքի 104 հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետո նրան դատապարտել ազատազրկման 13 տարի ժամկետով։ Քրեական օրենքի գրքի 112 հոդվածի 1-ին մասով նրան դատապարտել ազատազրկման 4 տարի ժամկետով։ Քրեական օրենքի գրքի 66 հոդվածի 4-րդ մասի կիրառման նշանակված պատիժները դրի գումարելու սկզբունքով նրան վերջնականապես դատապարտել ազատազրկման 17 տարի ժամկետով։ Նրա նկատմամբ ընտրված կալանավորում խափանում է միջոցով նրան որտով մինչև դատավարժողի օրինականության մեջ մտնելը։ Բաժի կրման սկիզբը հաշվել 2013 թվականի մայիսի 19-ից։ Գործող դուժող Հրաչյա Սարգսյանի և դուժող իրավահաջորդ Լուիզա Ստեփանյանի կողմից քաղաքացիական հայցի պահանջի ներկայացվելու պատճառով նշված հարցանակումից իրեղենապատվությունը ճանաչված ԱՊ 18-95 գործանային համարի ԱԿՄ տեսակի ինքնաձիգը, սրինդանակը և 28-7 համոշպացույեր մմ դրամաչափի համոշներով լիցքավորված պահումնակը թողնեն Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության և 27-225-0-ը ապացույց ճանաչված փաստաթղթերը պահպանել գործի մեջ վերապահպանության ժամանակահատվածում, իսկ դեպքի վայրից արգրավված պարկուճը, համբուշտը, գնդակը, զինվորական երկու գլխարկները, ոսկրի կտորը, արնանման և ուղեղանման նյութը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կայազորան և պահակային ծառայության կանոնագիրքը, առանց կազմի զինվորի հուշատետին տետրը, Հրաչյա Սարգսյանի հագին եղած 1 հատ զինվորական տապակը, 1 հատ զինվորական վերնազգեստը և 1 հատ զինվորական շապիկը, Խաչատրյանի ծաղկրավված զինվորական վերնազգեստը, Ստեփանյանի գանգի խորոջից հայտնաբերված սպիտակ գույնի պոլիմերային նյութից օբյեկտները, նրա դիակից համված հագուստները ոչնչացնեն։ Դատարկիրը կարող է ողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերակնիչ քրեական դատարան հրապարակման պահից 1 ամսյա ժամկետում։ Խաչատրյան, պարտեր, դատարան ձեր դատապարտեց ազատազրկման սպանության հոդված 13 տարի, ստանդնական վնասվածքի համար 4 տարի ժամկետով և ընդհանուր գումար 17 տարի ժամկետով ազատազրկման։ Դուք ունեք 1 ամսյա ժամկետ ողոքարկման համար, հնգորյա ժամկետում կստանաք դատավճիռը և կարող եք ողոքարկել վերակնիչ քրեական դատարան։ Ուղղակի խորհուրդ կտայի սպասել դատավճիռն ամբողջությամբ կարդալ։ Դատական նիստը հայտարարում եմ պատմել։